Երեկվանից ողջ մամուլում ակտիվորեն քննարկվում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի կնոջ Աննա Հակոբյանի սկանդալային հայտարարությունն այն մասին, որ այլևս դադարում է լինել Նիկոլ Փաշինյանի կինը։ Դեռ օրեր առաջ վերջինս հայտնել էր, որ նրանք այլևս քաղաքացիական ամուսիններ չեն, սակայն որևէ մեկը ուշադրություն չէր դարձրել Աննա Հակոբյանի այս արտահայտությանը։ Նա այսպես նշում էր, որ այլևս որևէ կապ չունի Նիկոլ Փաշինյանի հետ։ Երեկ Նիկոլ Փաշինյանի դուստրերը՝ Մարիամն ու Շուշանը, հրապարակում են արել, այդպիսով ցույց տալով, որ իրենց կյանքում ամեն բան լավ է, այսինքն՝ ծնողների սկանդալային հրապարակումները ֆեյսբուքյան հարթակում որևէ կերպ չեն ազդում երիտասարդ աղջիկների վրա։ Նրանք միմյանց հետ ջերմ հրապարակում են արել և գրել՝ «Մենք»։ Հիշեցնենք, որ ավելի վաղ ներկայացրել էինք Աննա Հակոբյանի խոսքը։ Պայմանավորված այն հանգամանքով, որ ես նշել էի քաղաքացիական ամուսնությունը, իսկ ես նշել էի այդպես, որովհետև մենք այլ ամուսնություն չունենք։ Այսօր, փետրվարի 25-ին, ես լքում եմ կառավարական առանձնատունը, բայց քանի որ շատ սպասելի է, որ առաջիկայում տաքսիստներ, տաքսու վարորդները, տարբեր անհայտ անձինք տրանսպորտներում վստահաբար տարբեր տեղեկատվություն կտարածեն իմ մասին, մասնավորապես թե ոնց եմ ես այս տունը վերցրել հիմքից և հետս տարել, անհրաժեշտ եմ համարում մի քանի փաստ անձամբ ձեզ տեղյակ պահել։ Փաստ առաջին՝ ես տուն չունեմ, այն տունը, որ վարկով գնվել է, դեռ շենքը կառուցման ճանապարհին է, և հետևաբար ես տեղափոխվում եմ վարձակալած բնակարան։ Այն պարագայում, եթե ասեն դոլարային միլիոնատեր եմ, հաշիվներ ունեմ դոլարային, օֆշորային գոտիներում, չգիտեմ, դղյակներ և այլն, և այլն, հարկ եմ համարում ասել, որ իմ հաշվեհամարին կա գումար տան վաճառքից մնացած, թիվը չեմ հիշում, որովհետև երբեք չեմ հետաքրքրվում, որից ծախսվել է անձնական նպատակներով ինչ-որ գումար, իմ քարտին կա գումար «Իմ քայլը» հիմնադրամի աշխատավարձից և եկամտային հարկի վերադարձից կուտակված գումար, դա հիշում եմ, որովհետև ամեն անգամ բացելիս երևում է 5 միլիոն դրամ։ Կարծում եմ, ինձ բավարար է ապրելու համար։ Ես չունեմ մեքենա, բնականաբար ես չեմ ունենա պետական պահպանություն, այնպես որ եթե Երևանի փողոցներում ինձ տեսնեք միայնակ քայլելիս, խնդրում եմ չզարմանաք և խնդրում եմ նաև չվիրավորեք, որովհետև անցած մոտ 8 տարվա ընթացքում և բավարար չափով վիրավորանք լսել եմ։ Ես ցանկություն ունեմ շարունակել աշխատել որպես «Իմ քայլը» հիմնադրամի գործադիր տնօրեն, որովհետև դա վարդու աշխատանք է, ինչը ինձ շատ պետք է, բայց կարծում եմ, որ միայն իմ ցանկությունը թերևս բավարար չէ սրա համար, և բացի այդ, դատելով երեկվա հակակոռուպցիոն կոմիտեի և լրագրողի միջև տեղի ունեցած հարցուպատասխանից, չի բացառվում, որ ես քրեական պատասխանության ենթարկվեմ որպես «Իմ քայլը» հիմնադրամի գործադիր տնօրեն։ Կյանք է, գուցե և հնարավոր է այդպիսի զարգացում, ինչ արած, կապրենք, կտեսնենք։ Տուփերի մեջ անձնական հագուստը և անձնական հիգիենայի պարագաները, ուրիշ բացարձակապես ոչինչ։ Բայց քանի որ ինչ-որ իմաստով կարծես հրաժեշտի տեսանյութ է ստացվում։ Բարի ու լավ լույս բոլորին, ճիշտ է, եղանակը մի քիչ քաշում է, բայց ասում է՝ սուրճ никто не отменял։ Սուրճս դրեցի, դե ինչ մեղքս թաքցնեմ, իհարկե մտել եմ, արդեն լրատվականը կարդացել եմ, գիտեք, դա իմ վատ հիվանդություններից մեկն է առավոտ շուտ դա անելը, դա կարդացի, տեսա, որ վարչապետը և այդ կինը, որը որ իր հետ ապրում էր, որը որ օգտվել է բոլոր առաջին տիկինին պատկանող իրավունքներից և օգուտներից, բոլոր, բոլոր, տենց ամառանոցում կառավարական ապրելուց սկսած մինչև վերջացրած ամեն ինչով, ասեց, որ հեռանում է։ Դուք հիմա կմտածեք՝ կինը բաժանվեց, գնաց, բան ա տեղի ունեցել, ընտանիք քանդվեց մեր երկրում, ջան, հասկանում եք, ու մարդիկ կմտածեն, որ երևի հասկացել ա, հասկացել ա, որ Արցախը Հայաստանը և վերջացողը տվեց Արցախը Ադրբեջանին, հասկացել ա, որ սրբազաններին չէր կարելի բանտ նստացնել, երևի հասկացել ա, որ հայ բարերարի հետ, որը որ տարիներ շարունակ էս երկրում բարեգործություն արել, այդպես չի կարելի վարվել, չի կարելի բոլորին նսեմացնել, երևի հասկացել ա, բայց ուրեմն դուք միամիտ եք, որ տենց եք մտածում, որովհետև այն խաղերը, որ իրանք են խաղում, այն խաղերը, որ իրանք մեր գլխին են խաղում արդեն 8 տարի, ձեզ պիտի մի քիչ արդեն շուստրի չէ, խելացի դարձնել էս ամեն ինչի մեջ։ Պիտի հասկանայիք, որ հենց նենց իրանք ոչ մի բան, իրանք չեն զարթնում առավոտը նույնիսկ հենց նենց, եթե իրանց ի օգուտ չի դա արվում։ Խոսքերս, այ այս խոսքերս հիշեք, կտենաք։ Իսկ միշտ դուք քննարկում եք կոմենտներում, ոնց օգնենք իրան, բա որ դուս գա, որտեղ է ապրելու վարձով, ինչ է անելու նա, բանը, դրամահավաք բացեք, գցում ենք բոլորս, ընտիր տուն վեկալենք, դե կառավարական ամառանոցից հետո մարդը չի գնալու։ Չնայած ես ամենայն անկեղծ եմ, վստահ եմ, որ իրանք PR-ի համար կգնան խրճիթում էլ կապրեն, մենակ թե հունիսի մինչև 6-ը իրանք ցույց տան։ Այն որ ես դաժե ուզում եմ ամեն ամիս եկեք ընտրություն անենք, որ տենց լավ բաներ տեղի ունենա մեր երկրում։ Ինչ ասեմ։ Էլ։ Իսկ ես գնամ սուրճս խմեմ, վայելեմ փախլաման, որովհետև խելազոհված հերոսի կինը, որը եկել է Արցախից, այն Արցախից, որը որ դուք իրանց ձեռքից վերցրել եք, հանձնել եք, տվել եք ադրբեջանցիքին։ Ու իր ամուսինն էլ զոհվել է, որովհետև դուք սխալվել եք, ամեն տեղ ձեր հաշվարկներում սխալվել եք։ Ու ինքը լինելով դասախոս այսօր եկել է ու թխում է, ճիշտ է, անմահական փախլավա, բայց միևնույնն է, այդ ամեն ինչի մեջ ձեր մեղավորությունը կա։ Ու լավ հիշեք, ուզում եք բաժանվեք, ուզում եք, չգիտեմ, շորերը հանեք, ճղեք մանգակ։ Как это мило, նայում եմ այս անձրևոտ եղանակին ու իրանց ստատուսներին։ Մարդն էլ գրել է, ես Աննային շատ եմ դառնություն պատճառել։ Ջանիկ, չնայած։ Ուրեմն դու մեզ գիտես ինչքան դառնություն ես պատճառել։ Դու գիտես ինչքան զոհվածի մոր ես մինչև հիմա դառնություն պատճառում, ինչքան արցախցու ես դառնություն պատճառում, ինչքան հայի, իսկական հայու գենով հայի ես դառնություն պատճառում։ Այդ մենք հեչ, հա։ Այդ մենակ Աննան պիտի ազատվեր։ Եթե իհարկե ազատվել է, դե չեմ քննարկում, որ սա ֆարսային սիտուացիա է ու սա ձեր ստեղծածն է, հատուկ արվածն է, մշակվածն է, տեխնոլոգիա, քաղաքական եւ այլն եւ այլն, դա չեմ քննարկում։ Բայց ասում եմ, մեզ էլ է շատ դառնություն պատճառել կլինի, դե մենք բոլորով չենք կարող վեր կենանք գնանք, չնայած ես գիտեմ, որ ձեր ուզածը դա է, որ մենք բոլորով գնանք, որ թուրքը գա ստեղ ապրի։ Բայց կլինի դու հելնես գնաս, մենք մնանք ապրենք։ Կլինի այդպես լինի։